tu. Îți fac tu cu Sfântul Gașcu. Fără de sargeri cu oțin chernes. Այսօր կենտրոնական բանկում կարևոր իրադարձություն է եւ մենք հրաժեշտ ենք տալիս կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանին եւ այսօրվանից իր լիազորություններն է սկսում կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Պարոն Ջավադյան, ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս ընթացքում ձեր կատարած աշխատանքի եւ ներդրման համար։ Պարոն Գալստյան, ուզում եմ շնորհավորել ձեզ եւս մեկ անգամ եւ հաջողություն մաղթել կենտրոնական բանկի նախագահի պաշտոնում ձեր գործունեության մեջ։ Իհարկե, պարոն Գալստյանը բանկային համակարգում նոր մարդ չէ եւ արդեն բավական երկար ժամանակ է աշխատում բանկային համակարգում։ Ընդհանրապես կարող եմ իմ տպավորությունները կիսել, վերջին երկու տարում բնականաբար ավելի սերտ եմ առնչվել մեր կենտրոնական բանկի հետ եւ կարող եմ արձանագրել, որ կենտրոնական բանկում բավականին լավ թիմ եւ կորիզ է ձևավորվել, որը ընդհանուր առմամբ կանխորոշում է եւ աշխատում է մեր բանկային համակարգի կայունության վրա եւ ակնհայտ է անկախ բոլոր քննադատություններից, որ կենտրոնական բանկը մեր երկրի բանկային համակարգը մեր հանրապետության երրորդ հանրապետության կարևորագույն ձեռքբերումներից է եւ բանկային համակարգը Հայաստանի Հանրապետությունում կայացած է եւ կայուն է եւ այն թե ինչպես ֆինանսական համակարգը բանկային համակարգը դրսեւորեց իրեն մի շարք ճգնաժամային իրավիճակներում կամ քաղաքական վայրի վերումների շրջանում, այդ թվում ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության շրջանում, այդ թվում հիմա կորոնավիրուսի ճգնաժամային իրավիճակում, դրա ամենակարևոր ապացույցն է եւ այս փոփոխությունը, որ տեղի է ունենում, իհարկե կարևոր է նրանով, որ ապահովում է որոշակի ժառանգականություն կենտրոնական բանկի գործունեության համար, բայց մյուս կողմից նաև կարծում եմ խորհրդանշում է կայունության, առանց կայունության խաթարման փոփոխությունների, բարեփոխումների հետագա զարգացման կուրսը եւ անհրաժեշտությունը։ Ես ուզում եմ ընդգծել, որ կարծում եմ մեր բանկային համակարգի կարևորագույն մարտահրավերներից մեկը ընթացիկ ժամանակաշրջանում ֆինանսական գրագիտության բարձրացումն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ընդհանրապես մեր բոլորի շրջանում, եւ նաեւ կարծում եմ կարևոր է ավելի մանրամասն աշխատանք տանել, որպեսզի մեր հայրենակիցները կարողանան տեսնել եւ հասկանալ բանկային համակարգի գործունեության նրբությունները, ինչպես է ընդհանրապես բանկային համակարգը աշխատում եւ իհարկե կարծում եմ մեր մեծագույն խնդիրներից է լինելու, մարտահրավերներից է լինելու բանկային համակարգը ավելի մարտակենտրոն դարձնել, այնպես անել, որ բանկային համակարգի եւ քաղաքացիների հարաբերությունների կոնտեքստը դառնա ավելի կառուցողական, դառնա երկխոսության վրա հիմնված, որպեսզի թույլ չտանք, հնարավորություն չտանք, որպեսզի բանկային համակարգի շուրջ նեգատիվ ընկալումներ ձևավորվեն, մանավանդ որ իսկապես մեր բանկային համակարգի ֆինանսական համակարգի կայունությունը, ընդհանրապես մեր տնտեսական համակարգի կայունության եւ կայուն զարգացման կարևորագույն նախադրյալներից մեկն է։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծել, որ պարոն Ջավադյանի հետ մենք ունենք որոշակի պայմանավորվածություններ մեր հետագա գործունեության առումով եւ պարոն Ջավադյանը ներգրավված կլինի տնտեսական քաղաքականության մշակման եւ տնտեսական հարցերի վերլուծության եւ նաեւ մեր միջազգային տնտեսական ոլորտ
ինստիտուտի մասնագետների ներգրավմամբ Հայաստանում որոշակի process-ներ հարուցելու գործին եւ կարծում եմ սա ունեն կոնկրետ նախագծեր եւ այդ նախագծերի իրագործումը իսկապես շատ մեծ հաջողություն կլինի Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության տնտեսական մտքի զարգացման առումով եւ պարոն Գալստյան կրկին ես ուզում եմ հավատալ որ մեր բանկային համակարգի ֆինանսական համակարգի համար ձեր գալով նոր էջը բացվում եւ այդ էջը հիմնված կլինի նախկին շրջանի լավագույն փորձի վրա եւ իհարկե իր հետ կբերի նոր փորձ, նոր հաջողություններ եւ իհարկե կմեծացնի մեր բոլորիս վստահությունը բանկային եւ ֆինանսական համակարգի նկատմամբ։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Ջավեդ։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, նախ շնորհակալություն մեր թիմի այսպիսի զուսպ ներդրումը այսպիսի բարձր գնահատականի արժանացնելու համար եւ ինչպես դուք նշեցիք, ես վստահ եմ, որ այդ շարունակականությունը ապահովելու է պարոն Գալստյանի ղեկավարությամբ։ Եվ ունենք, ինչպես դուք նշեցիք, բանիմաց, բարձր պրոֆեսիոնալ հատկանիշներով թիմ, որը ունակ կլինի ապահովելու թե ֆինանսական, թե գեներիկայինությունը Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ այն երկրորդ մարտահրավերն է այս իրավիճակում տնտեսական ճգնաժամի կորոնավիրուսով ստեղծված այս իրավիճակում եւս ստեղծել մակրոտնտեսական կայուն միջավայր տնտեսական հետագա զարգացման համար։ Ինձ թվում է այդ դերը, որ իմաստ անցնում է պարոն Գալստյանը, Կենտրոնական բանկի նախագահի պաշտոնը, ինձ թվում է դա կարևորագույն պաշտոններից մեկն է Հայաստանի Հանրապետության եւ ունենալով համ փորձ, համ գիտելիքներ բավարար ու լինելով այս թիմի անդամ, ես ուզում եմ նա կլինի ինքն է թիմի հետ միասին այն խնդիրները, որը դրվի մեր այս ինստիտուտի առջև, կատարի ամենայն հաջողությամբ։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, ձեր հնարավորությանների համար։ Պարոն Վարչապետ, ես ուզում շնորհակալություն հայտնել նախկին գնահատականի համար, որը տվեց թիմի աշխատանքին։ Իրապես ձևավորվել է տարիների ընթացքում թիմ, որը բազմ փորձումներ է անցել միասին, ու ունակ եղել իր առջև իր կողմից դրված խնդիրները եւ հասարակության կողմից դրված խնդիրները լուծել եւ առաջնորդել։ Ուզում եմ հավաստիացնել ձեզ, որ այն աշխատանքը, որը կատարվել է շարունակական լինելու, խորացնելու ենք նաեւ համագործակցությունը կառավարության մեր գործընկերների հետ, իբարարություն մեր ազգի եւ հասարակության, եւ ամենակարևորը թերևս կուզեի նշել, որ բոլոր ջանքերը ներդրվելու, որպեսզի երկրում պահպանվի մակրոկայունությունը, որ կառավարությունները իհարկե կարողանա այդ մակրոկայունության ներքո իրականացնել այն ծրագրերը, որոնք նախատեսված են կառավարության կողմից։ Շնորհակալություն ստացան համար։ Շնորհակալ եմ շատ։ Կրկին եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Կենտրոնական բանկին վերջին երկու տարվա ընթացքում մեր համատեղ աշխատանքի համար, որովհետև իսկապես հետաքրքիր եղել այդ աշխատանքը, մենք բազմիցս ենք հանդիպել, այսինքն դա բացի սովորական առօրյա աշխատանքից, Կենտրոնական բանկը շատ ներգրավված է եղել կառավարության տնտեսական քաղաքականության քննարկումներում եւ այդ քննարկումները իսկապես շատ հետաքրքիր են եղել։ Ես կարծում եմ, որ պետք է այդ ավանդույթը շարունակել եւ գտնել նորանոր ձևեր, ավելի այդ քննարկման արդյունքները ավելի առարկայական դարձնելու համար, չնայած կարծում եմ, որ ակնհայտ է, որ այդ քննարկումներում առնվազն ուրվագծվել են որոշումներ, որոնք հետագայում նաեւ կյանքի են կոչվել, եւ ուզում եմ ընդգծել, որ այս ճգնաժամային շրջանում Կենտրոնական բանկի կատարած գործունեության ամենակարևոր
արդյունքը, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի տեսել է, դա ճգնաժամային իրավիճակում այն գների կայունությունն է նաև, որը այսօր Հայաստանի Հանրապետությունում կա, որը շատ երկրներում չէ, որ այդպիսի իրավիճակ ունենք։ Ես ճիշտ ասած չեմ կարող ասել ամբողջ աշխարհի կտրվածքով, բայց ավելին դեպս այն երկրները, փորձը, որտեղ ես ուսումնասիրել եմ, տեսել եմ, որ գնաճային շատ լուրջ միտումներ կան, հսկայական գնաճ է արձանագրվել կապված կորոնավիրուսային ճգնաժամի հետ, և ուրախ եմ, որ մենք կարողացել ենք այդ առումով հաջողություն ունենալ։ Իհարկե կորոնավիրուսի, բուն կորոնավիրուսի դեմ պայքարում մենք մեծ խնդիրներ ունենք, և այդ խնդիրների լուծման համատեքստում նույնպես տնտեսական, առողջապահական, շատ ավելի սոցիալ հոգեբանական, և համոզված եմ, որ այդ խնդիրների լուծման գործում նույնպես Կենտրոնական բանկի ինտելեկտուալ և ոչ միայն ինտելեկտուալ ներգրավվածությունը շատ օգտակար կլինի։ Շնորհակալ եմ շատ։ Հասկանալի չէ՞։